Բարև ձեզ։ Բարև, ախպեր ջան։ Էն երեխու շորն ինչ արժի։ Ո՞րը։ Այդ կանաչը։ Կանաչը։ Հա։ 2500 դրամ։ 2500։ Երկուսով չի լինի։ Չէ, ցավը տանում, երկուսով ես եմ առել, երկուսով ո՞ց տամ։ Բարև, Աշոտ։ Բարև, Զավեն ջան։ Է, մեռավ առևտուր, Աշոտ։ Զավեն ջան, ժողովրդի ձեռը փող չկա, փող։ Այդ է պատճառը։ Դա։ Աշոտ, այս ձախ ձեռս քոր ա գալի, ինչի՞ս կլինի։ Ձախ ձեռը։ Հա, այս ձախ ձեռս։ Փող է ստանալու, փող ա գալու դրսից։ Հա։ Հա։ Լսի, աջս էլ ա քոր գալի, ինչի՞ս կլինի։ Աջն էլ, Զավիկ ջան, ասում են, որ իբր աջը քոր ա գալիս։ Դու ես փող ծախսելու, դուրս ես տալու։ Աշ, այս ձախ ոտս էլ ա քոր գալի, լսի, ինչի՞ս կլինի։ Ձախ ոտն էլ, Զավիկ ջան, ասում են, իբր հյուր ես ունենալու, հյուր պիտի գա, հեռու ճանապարհից մարդ ա գալու տունը։ Աշոտ, լսի, այս աջս էլ ա քոր գալի, գիտես։ Այս աջս։ Աջ ոտը որ քոր ա գալիս, Զավեն ջան, ասում են։ Հա։ Ասի։ Ինչ են ասում։ Դու ես ճամփա գնալու, հեռու ճամփա։ Ես։ Հա։ Աշոտ, մի բան հարցնեմ, ես մեջքս այնց ա քոր գալի, քիչ նպոկվի, գիտես, այս մեջքը ինչի՞ս կլինի, լսի, դա, այս, նայ, նայ։ Արա, թե զսպացիր, թե գնա լողացի, այ քո տունը շինվի, ձախս ա քոր գալի, աջս ա։ Մեզ էլ ա շատ բան քոր գալի։